եկել արտադրողային ապահովություն ինչ դրանցը ձեռքի չէ պատրաստում իրականացնել։ Ես որպես Արցախի ապաշրջափակման շարժման նախաձեռնող Երևանում այսօր եկել եմ այստեղ, որպեսզի ներկայացնեմ մի փաստաթուղթ, սա նամակ է, խնդրեմ կարող եք նայել, սա նամակ է, սա չի կարող ընտրանք լինել ոչ էլ դիմում, ավելի շատ իրազեկման և պատասխան ստանալու փաստաթուղթը, որի մասին կարծում եմ ճիշտ է ներկայացնել փաստաթուղթը հանձնելուց հետո։ Ընդամենը մեկ բառով ցանկանում եմ ասել, որ այս փաստաթուղթի նպատակն է այսօր պարզ է մեր արգործ նախարարության, այսինքն Հայաստանի լիազորությունները միջազգային հարթակներում Արցախի կարգավորման հարցի շուրջ, այսինքն ինչ լիազորություններ ունի Հայաստանը եւ ինչ անելու։ Ես չեմ ինտրիգ չեմ բան, ուղղակի հետագայում մի 2-3 րոպե անց նամակը հանձնելուց հետո ես կներկայացնեմ, թե ինչ է։ Սա կարող է նաեւ լինի իրազեկման ակցիա, որովհետև շատ հնարավոր է, որ արգործ նախարարությունը այնքան զբաղված են, որոշակի հարկածներից իրենք տեղյակ չեն, տեղեկություն չունեն, չգիտեմ, չեմ կարող մեղք վերցնել ինձ վրա, բայց շուտով կներկայացնեմ, կարծում հարցանը պարզ կլինի։ Արգործ նախարարն է ու պատահ, Արադ Միրզոյանն է ու պատահ։ Դե բնականաբար այս շենքի ղեկավարը ինքն է, իրան է ուղված, արգործ նախարարությանն է ուղված, որը ներկայացնում է Հայաստանը տարբեր միջազգային հարթակներում։ Մենք խոսելու ենք 1992 թվականին, այսինքն այս ամբողջը ընդամենը փաստացի է, սա որ շոու ծրագիր է, ոչ մի, եւ սրա պատասխանը անհապաղ սպասում ենք այստեղ եւ Արցախում։ Մենք չենք էլ ուզում, ես նամակ եմ հարցնել, հիմա դուք հարցրեք ինչ եք ասում։
Ինչն է մեր այս նամակ գրելու հիմք հանդիսացել։ Այս տարի հունիսին, սույն թվականի հունիսին, ազգային ժողովում ես ուզում եմ ընթերցեմ, որտեղ սա իր խոսքերն է, Արդ Միրզոյանը ելույթ ունենալով ամբողջը չեմ ընթերցի, հիմնականը ասել է, ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դիրքորոշմանը, այդպես չսովորեցին, որ Արցախը ոչ թե Լեռնային Ղարաբաղ, երևի էդ էլ իրազեկենք, ինչպես ՀՀ վարչապետն է բազմիցս ասել, մենք Լեռնային Ղարաբաղի ժողովրդի կողմից մանդատ չենք ստացել իրենց ապագան բանակցելու եւ իրավունք չունենք որոշել նրանց կարգավիճակը, մենք այդպիսի հավակնություն էլ չենք ներկայացնի, այսինքն դուք պատկերացնում եք, եթե ինքը հղում է կատարում իրենց վարչապետին, որ ասել է, այդ նույն վարչապետը, եթե հիշում եք, տարիներ առաջ գոռում էր Արցախը Հայաստանը եւ վերջ մի 74 անգամ նույն բանը կրկնելով, այն ժամանակ մանդատը գրպանում էր, թե Արարատ Միրզոյանը որպես սուֆլոր կողքը չկար, որ ասի, որ մանդատ չունենք, մի խոսա, դա մեկ, հիմա, միակ բանը, շարունակում եմ իր ուղարկի խոսքը, միակ բանը, որ մենք փորձում ենք ապահովել Հայաստան-Ադրբեջան կարգավորման գործում, դա հետևյալն է, որ մենք բազմիցս հրապարակապ ասել ենք, մենք համարում ենք, որ կարգավորումը իրատեսական չի կարող լինել, ամբողջական չի կարող լինել, բլա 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 բլա, եւ վերջում պետք է այնպիսի մի մեխանիզմ, որտեղ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը եւ պաշտոնական Բաքուն կարող են երկխոսել։ Այսինքն, ամբողջ պատասխանատվությունը Հայաստանի Հանրապետության իշխանությունը իրավիճից գցում է, բայց շատ մի հետաքրքիր բան, որը առավել հիմա շատ մեր համար մտահոգիչ է եւ անհասկանալի, որը կարող է ունենալ երկու պատճառ, կամ արտգործ նախարարությունը բավականին զբաղված կառույց է եւ ժամանակ չեն ունեցել ուսումնասիրելու 90-91-92 եւ այլ տարիների ամփոփագրերը եւ միջազգային համաձայնությունները, դա իրանք զբաղված են, կամ այդ կամը արդեն չեմ ուզում ես պատկերացնել, կամ ժողովրդին մոլորության մեջ գցելու, իրականությունը խեղաթյուրելու, ինչու 1992 թվականի հունվարին Հայաստանը անդամակցել է ԵԱՀԽ-ի միայն այն պայմանով, որ ինքը վերցրել է նման պարտավորություն, այսինքն Արցախի Լեռնային Ղարաբաղ իրանց ասելով, որ իրանք հասկանան ինչի մասին է խոսքը, ապագա կարգավիճակի որոշմանը մասնակցելու, այսինքն 92-ին, այն որ Հայաստանը մասնակցել է, այս պայմանով է ինքը անդամակցել, բացի դրանից շատ ավելի կարևոր հանգամանք, որը չգիտես ինչի անտեսվում է մեր արտաքին գործերի նախարարության իշխանության կողմից։ Ուրեմն Լեռնային Ադրբեջանը եւս այն ժամանակ միջազգային անդամակցել է եւ միջազգային հանրության առաջ հաստատի ընդունել է, որ Լեռնային Ղարաբաղ Արցախի նկատմամբ, որ այդ պայն եղել է ինքնահռչակ, հա, հանրապետություն, որևէ իրավազորություն Ադրբեջան չի ունեցել, այսինքն սևով սպիտակի վրա դա ամրագրված է, այս 30 տարվա ինչ-որ բան է փոխվել, հա, բան է փոխվել, այսինքն գնում են միտեղ անդամակցելու, խաբում են, ու փաստացի Ադրբեջանը այն իրավազորություն չի ունեցել Արցախի նկատմամբ, հիմա ի՞նչ է կատարվում, որ ասում են, վայ, մենք ոչ հիմա չենք կարող անել, և բնականաբար, և Հայաստանին նման իրավունք ընձեռնվել, և Ադրբեջանին նման իրավունք ընձեռնվել, ավելին 1992 թվականի մարտի 24-ին ԵԱՀԲ խորհրդի Հելսինկիում կայացած լրացուցիչ հանդիպման ժամանակ կազմվել է ամփոփագիր, որտեղ մասնակցել են մի շարք պետություններ, ժամանակը չխլեմ, որ եւ Ռուսաստանն ա եղել, եւ ԱՄՆ-ն ա եղել, մի շարք պետություններ են եղել, եւ այդ ամբողջ ամփոփագրերը այսօր արկա են, ես չգիտեմ, եթե պարոն Միրզոյանը զբաղված ա, որ այդ ամփոփագրերի հետ ծանոթանա, եւ այդ ստանձնած պարտավորությունները, եթե հիմա մինչեւ այսօր Մինսկի խումբը որովե մեկը չի չեղարկել, իսկ ի՞նչ աշնանք,
32 պարտավորություններ են ստացել, հիմա էլ չեն ստացել։ Բա որ տենց, հա, 23 պարտավորություններ են ստացել, հիմա էլ մի ստացել։ Ասեք Արցախը մերն է, բոլորը մերն է, աղավնոր մերն է, սա ինչ է նշանակում։ Եվ հիմա այսօր առավել սա մեր համար կարևոր է։ Եթե ժամանակ է ես եկա, Թուրքիան էլ ստացել, ես չի եղել, որ չեմ ստացել։ Հիմա մենք համարում, որ Արցախը շուտ իրավիճակը դարել է ծայրահեղ, Ադրբեջանը խախտել է, հա, բոլոր տարաձայնությունները խաղաղ ճանապարհով լուծելու իր պարտավորությունը 92 թվին ստանձնած, չէ՞ որ նույն պարտավորությունը Ադրբեջանն էլ ստանձնել։ Իմոտ էս տպաշտը իրար մեջ պայմանավորվել են, որ սրանք ասեն մենք կոկուրսի չենք, նա էլ խախտի։ Հիմա այդ որ տարաձայնությունները խախտել է, այս պարագայում ՀՀ արտաքին գործերի նախարարի հայտարարությունը Լեռնային Ղարաբաղի Արցախի ապագա կարգավիճակի բանակցություններին մասնակցելուց միակողմանի հրաժարվելը մեր համար շատ խոր է։ Ես մտահոգիչ բառը չեմ սիրում, բայց ինքը իրականում մտահոգում է, պետք է մենք հասկանանք։ Եվ ես հայտարարում եմ, բառացի կարգը մենք գտնում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը իրավունք չունի հրաժարվելու իր միջազգային պարտավորություններից մեր ժողովրդի համար կենսական այնպիսի կարևորություն ունեցող հիմնախնդրի հարցում։ Այսինքն այսօր բոլորիս համար Արցախի հարցը մեր ամենալուրջ հիմնախնդիրն է, եւ այսօր այն որ կռվի մեջ փախնում են, ուր են փախնում։ Ես հիմա ակնկալում եմ, եւ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, եւ որպես մայր, եւ որպես իրավապաշտպան, եւ Արցախի ապաշրջափակման շարժման նախաձեռնության հիմնադիր Երևանում, իսկ դու գիտես, որ շտաբը գտնվում է Արցախում, Ստեփանակերտում, մենք հիմա սպասում ենք անհապաղ պատասխանի այս կարևորագույն հարցին։ Եթե Արարատ Միրզոյանը որևէ պատասխան կկարողանա տալ, անպայման մենք ժողովրդին կիրազեկ ենք, բայց սա անթույլատրելի է, անթույլատրելի, որ պարտավորությունները, նույնիսկ պատրաստ են պարտավորությունները խախտել, մենակ թե բանցիկով կապեն ու Արցախը նվեր տան իրենց հարազատներին։ Իկեն Պողոսյան, չնայած դուք ակնհայտ եկել ձեր դիմում այստեղ եք հանձնում ձեր պահանջները արդոս նախարարության, սակայն բազմաթիվ հասարակական քաղաքական գործներ նշում են, որ բոլորը կատարում են մեկ մարդու հրահանգները, հրամանները, եւ այդ մեկ մարդը Նիկոլ Փաշինյանն է։ Եվ ի՞նչ է ակնկալում օրինակ։ Ինչպեսի է ապա։ Ասեմ, ուրեմն ես երբևէ իմ գործողությունները չեմ պայմանավորում ուրիշներից ինչ որ բան ակնկալելով։ Սա պատասխան եմ սպասում, բայց դա չի նշանակում, որ մինչև Արադ Միրզոյանը պատասխան չտա, մենք այստեղ ու Արցախում սենց նստելու ենք ու աչքները ջուր կանգնի, թե Արարատ Միրզոյանը երբա պատասխան տալու են ձեր ասած վարչապետը։ Ինձ իրանց գործողությունները չի հետաքրքրում, որովհետև ես մի բան գիտեմ, որ վարչապետները, արտգործնախարարները, պետությունները, բոլորը անցողիկ են, հողը եւ իմ արժեքները, ազգի արժեքները, դրանք մնալն են։ Մենք Արցախ չունենք հանձնելու, անկախ նրանից, թե ով ինչ որոշում կընդունի։ Մենք մեր ճանապարհով գնալու ենք, բայց սա ինչի որ հետո չասեն, Դավիթ Գողգող եկավ գնաց, չասեն, վայ, մենք չենք իմանում 92 թվականին տենց բան ա եղել, կարող ա ստեղի արխիվն էլ ա վառվել, դու գիտեք մեր մոտ արխիվները անընդմեջ մեջ վառվում ա, ԱԱԾ-ինը, բանինը, Ծիծեռնակաբերդինը, չէ՞, կադաստրինը, կարող ա ստեղ էլ ա վառվել, եթե վառվել ա, ես կկարողանամ Արարատ Միրզոյանին այդ ներկայացնել, եթե թող իրա վարչապետին ներկայացնել, իրանք դիտորոշում այս բանին ինչ չի հետաքրքրում։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։